Հայաստանի բռնապետական իշխանության կողմից Ադրբեջանի դեմ սանձազերծած պատերազմի 30-րդ օրն է։ Դեր պատերազմի սկզբներին Փաշինյանը երկրի քաղաքացիներին էր դիմում, որպեսզի նրանք մեկնեն ռազմաճակատ կռվելու Ադրբեջանի բանակի դեմ, մոռանալով, որ հիմա արդեն 1980-ական թվականների սկզբները չեն, երբ Հայաստանի զինված ստորաբաժանումները Խանքենդիում տեղակայված 366-րդ մոտոհրաձգային գնդի օգնությամբ օկուպացրեցին Ադրբեջանի 20% հողերը, և որ այսօր նրանք պատերազմ են տանում ժամանակակից ու հզոր ադրբեջանական բանակի դեմ։ Հետո Փաշինյանը, տեսնելով, որ պարտություն է կրում, սկսեց դիմել մարզպետերին, որպես նրանք համայնքային կամավորական ջոկատներ ստեղծեն ու մեկնեն ռազմաճակատ։ Երկրի վարչապետը, ով երբեք չի ծառայել բանակում և ձեռքին զենք չի բռնել, առանց խղճի խայթի ծերերին կանանց ու երեխաներին էլ է ուղարկում ռազմաճակատ, լավ հասկանալով, որ զոհվելու են։ Այն ժամանակ, երբ Փաշինյանը շարունակում է իր ահաբեկչական քաղաքականությունը, նրա տիկինը Աննան, ով օրերս աղերսական նամակ էր գրել աշխարհի տարբեր երկրների առաջին տիկիններին, ողորմելով փրկեն իրենց, այժմ էլ որոշել է փրկել պատերազմում պարտված ամուսնու դեմքը, և 13 հոգանոց կանանց ջոկատով մեկնում է Ղարաբաղ զինվորական պարապմունքներ անցկացնելու և մասնակցելու մարտերին։ Դա նրա վարապացույցն է, որ Փաշինյանի տիկինը ոչնչով չի տարբերվում իր մարդասպան ամուսնուց։ Մի կողմից վարչապետն է երկրի քաղաքացիներին ուղարկում անխուսափելի մահվան, մյուս կողմից ինքը, Աննան։ Հազարավոր մարդկանց սպանության այս մեղավորները այսօր էլ չեն հանգստանում և որոշել են ցեղասպանության ենթարկել հայ ժողովրդին։ Այսօր ադրբեջանական հզոր բանակի դեմ կռվում են Հայաստանի տարբեր մարզերից ստեղծված այն խղճուկ, վատ զինված ջոկատները, որոնց բանակի հրամանատարները օրեր շարունակ թողել են անձրևի տակ, մատնել են սովի ու քաղցի, ինչի պատճառով նրանք չեն ցանկանում կռվել ու նքում են իրենց դիրքերը։ Նայեք, ժողովուրդ ջան, էսի արդեն երկրորդ օրն է, հարմավերի բաժինն է, մնացածն էլ մյուս մարզերի բաժիններն են։ Անձրևի տակ, երրորդ օրնա սոված ծառա, ոչ հաց ունենք ուտելու, ոչ մարդ կա ստեղ, ոչ զինվոր կա, բերեք գցել են ստեղ, գնացել են։ Նայեք վիճակներս ինչ է, ան այս հենց էսի երրորդ օրնա, որ այս վիճակն է արդեն սաղի մոտ։ Մենք եկել ենք ստեղ, 10 օր մնացել ենք ստեղ, անտերանդուս չէ, կեսեն գլխին են եղել։ Չենք իմանում ինչ պետք անենք։ Ոչ չեք իմանում։ Չենք իմանում։ Որ փախտեք ստե չեք իմանում։ Զենքը չի կրակում։ Դե իմ հետ որ դուստե զենքը չի կրակում։ Էնքան ենք մաքրի ախպեր կարող ենք։ Զենքը պետք է ամեն կրակելուց հետո մաքրես։ Բռնի տենը չի կրակում։ Զենքը սկսել ավրենել է։ Բա ցեխի մեջ կռիվ է սանում, հիմա այս զենքը չի կրակում։ Ցեխի մեջ էլ է, պատրոնի մեջ է ծրվում։ Բա ոնց է։ Բա եկ բռնի։ Դե քելեք առաջ իմ հետ ոտով գնում ենք կռվելու։ Ես կոնկրետ ես առաջ չեմ գալու։ Միացրա դեմքը ցույց տուր այս մարդու։ Միացրա այս մարդու դեմքը ցույց տուր։ Մի միացրա։ Ո՞նց մի միացրա։ Դե միացրա, ասեմ, որ անտեր անդուս։ Շուտ ես ասում։ Մարդիկ սապոգ չունեն, հակնեն ախպեր։ Բայց ի՞նչ է հակին։ Ես ունեմ, այն մեկ ունի, այն չունի, ով չունի։ Քեն սապոգ չես հակի։ Ոչ լավ չունի, անձրևին ցեխին տլին ախպեր։ Շուտ ես ասում։ Ես չեմ ասում, հաստատի ապացուց։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք մեր հայազգը ո՞նց է հետ փախտում։ Ախպեր, ժողովուրդ ջան, նայեք հայազգը, որ չի փախտում, հայազգին անտերության են մատնել։ Շուտ են ասում, ես զորամասի հրամանատարն եմ։ Հաստատի ապացուց ես քան մարդ։ Պարոն Միքայելյան, ես էս անձամ կուղարկեմ հրազդանցի այդ խոսողը։ Պարոն Միքայելյան, կոնկրետ ձեր ջուղացի է Սերանը, Վարդգեսի տղեն, անտեր անդուս ռագատկով ասում են գնա, զենք են կուզում, ասում են զենք չունեք, ոտով գնացեք տանգի դեմը։ Նշենք, որ չնայած մոտ 30 տարի Ադրբեջանը հսկայական ջանքեր է գործադրում Հայաստանի զինված ուժերի կողմից օկուպացված հարազատ հողերը վերադարձնել խաղաղ ճանապարհով, այդ երկրի հանցագործ իշխանությունները այսօր էլ կոպտորեն խախտելով միջազգային իրավունքի նորմերը չեն կատարում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը, որոնք պահանջում են օկուպացված տարածքներից Հայաստանի զինված ուժերի անհապաղ ու անվերապահորեն դուրսբերումը։ Փաշինյանի հրամանով գնդակոծվում ու հրթերակոծվում են ադրբեջանական այն քաղաքներն ու գյուղերը, որոնք ոչ մի կապ չունեն Ղարաբաղյան հակամարտության գոտու հետ, և Ադրբեջանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը իրականացնում է մարտի դաշտում, մեկը մյուսի հետևից ազատագրում է իր օկուպացված տարածքները։